Պարոն Մանուկյան, Սյունիքում ստեղծված իրավիճակի վերաբերյալ ինչ կասեք, ինչ որոշվեց հայերենիքի փրկության շարժման հետագա քայլերը, որոնք են դինելու այս իրավիճակում։ Չէ, այն ինչ որ կատարվում է, Սյունիքում, եթե նախկին դեպքերը բացադրում էին անգրագիտության, GPS-ով եւ այլն եւ այլն, սա արդեն նշանակում է ուղակի մեր երկրի ամբողջականությունն ենք մենք կորցնում, սա արդեն կիլոմետրներով ներս են գալիս, եւ ինձ համար զարմանալի է, որ մեր բանակը միանգամից չի պատասխան տալիս։ Ցանկացած երկրի սահմանները եթե որ խախտվում են, զինվորականները կրակելով եւ պաշտպանելով են պահում, այն որ իշխանությունը տկար է, տգետ է, դավաճանապեն, շատ է ասվել, բայց ես զարմանում եմ զինվորականների վրա, իրանց համար կարգադրություն կատարել չկատարելը դառնում է ավելի կարևոր, քան իրենց առաջի պարտականությունը, հայրենիքի պաշտպանությունը։ Մենք քննարկում էինք հայրենիքի պաշտպանության համար ժամանակին, երբ որ մենք Ղարաբաղ կոմիտե ենք, մենք ջոկատներ ենք ստեղծում, ու երևի իսկապես այդ ջոկատները պետք են, բայց մենք ունենք պետություն, մենք ունենք բանակ, որը լավ զինված է, միլիարդներ են ծախսվել այդ բանակի վրա, եւ այդ բանակը դատապարտված է անգործության։ Եղան բազմաթիվ առաջարկություններ եւ կոնստրուկտիվ եւ ավելի շուտ կազմակերպական եւ քաղաքական եւ գործնեայության, որոնք դեռ կքննարկվեն, միսուարում կստանան, որոշվեց որ հայտարարություն պետք է գրել, որտեղ մեր մտահոգությունները պետք է գրենք, եւ մյուս կողմից էլ արդեն հասկանալի, անկախ նրանից ընտրություններ կան, ընտրություններ չկան, ամեն օրը, որ այս իշխանությունը մնում է պետության գլխին, վտանգավոր է Հայաստանի համար, եւ անպայման պետք է այս իշխանությունը փոխել, փողոցով է, ինչով է, բայց պետք է անպայման փոխել այս իշխանությունը։ Պարոն Մանուկյան, Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին, դիմել է նաեւ այսօր Ռուսաստանին, երկկողմ համաձայնագրի հիման վրա, արդյոք այս պահին, երբ որ խոսքը դեռևս մի քանի դիրքի մասին է, հա, մենք փաստորեն մեր զինված ուժերը իզուրու չէին պաշտպանելու, երբ փաստորեն ստացվում է, որ մենք միանգամից դիմում ենք միջազգային հարության օգնությանը, ՀԱՊԿ-ի օգնությանը տվյալ պարագայում։ Գիտեք, մենք նույնիսկ քննարկում էինք նոր ՀԱՊԿ-ի կանոնադրությունը, ինչ կետերով ինչ կարելի է անել, բայց դա չի կարևորը, կարևորը այն է, որ եթե դու ինքդ քո երկիրը չես պաշտպանում, քեզ ոչ մեկը չի պաշտպանում, դու պետք է պաշտպանես երկիրը, որպեսզի նոր իրավիճակ ստեղծվի քո և գանքը օգնելու, 200 հոգի գալիս են, դու աննահանջում ես ու հպարտանում ես, որ ես զոհ չեմ տվել, այս ոչ ես տվել, մինչև Երևան նահանջի տող գան ադրբեջացիները, գան Երևան, առանց զոհի գան Երևան, դա պետություն չի արդեն, դրա համար ես գտնում եմ, որ պետք է դիմել միջազգային կազմակերպություններին, լավ կլինի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, բայց հույսը պետք է կապենք մեր հետ, մենք ունենք պատրաստի կառույցներ, որոնք տասնյակ տարիներ ծառայել են Հայաստանի համար, և հիմա ոչ մի օգուտ չկա այդ կառույցներին։ Այս պահին ազգային ժողովը արտահերտ նիստ է հրավիրել, նաև թե որակարգում չկա, բայց քննարկվում է հնարավոր ռազմական դրություն մտցնելու հարցը, կարիքը կա այս պարագայում, ինչ նաև ենթադրում են փաստորեն ընտրությունների չեղարկում, հա, իրավիճակը ինչ ունենք մենք այսօր, եթե մտցնեն ռազմական դրություն եւ այդ ռազմական դրության օրոք բանակը տանեն, կանգնացնեն սահմանների վրա, ադրբեջանցիներին դուրս շպրտեն, կանգնեն մեր դիրքերի վրա, այդ դեպքում ռազմական դրությունը արդարացված է, բայց եթե ռազմական դրություն հայտարարվելու է եւ որևիցե բան չի անելու, այդ դեպքում ինչու է ռազմական դրություն հայտարարվում։ Եվ այսպիսի մի հարց, պարոն Մանուկյան, հնարավոր է, որ դուք հնարավոր համարում եք այսպիսի տարածք տարածքի դիմաց տարբերակ, այսինքն Սև լիճը, որտեղ այս պահին ադրբեջանցները դեռևս գտնվում են, հետ է վերադարձվում, փոխարենը այլ տարածքի դիմաց, այսպիսի տարբերակ, դե Սյունիքից ցանկացած մարտավարական դիրք հենակետ ոչխոմ է, մենք ունենք մեր սահմանները, եւ այդ սահմանները անսասան պետք է լինեն, ոչ մի տարածք տարածքի դիմաց, մեր մի տարածքը մյուս տարածքի հետ փոխենք, հա, աննորմալություն է։ Գիտեք ինչ, ամեն ինչ արել են, ժողովրդին այնքան են վախացրել, այնքան մեծ կոտորած սարքեցին մեր ժողովրդի, որ ժողովուրդը մի քիչ վախի մեջ, որ հանկարծ ռազմական գործողություններ չլինի, իրականում ադրբեջանցիները նույնչափ, եթե ոչ ավել վախեցած են պատերազմից, եվ մի մտածեք, որ եթե մենք մեզ համարձակ պահենք, ապա իրանք ոգևորված կգան առաջ, ընդհակառակը հետ կտահանջեն։ Շնորհակալություն։